Նորից բարև ձեզ, եթե կարելի է այդպես ասել։ Շում տեխնիկական խնդիրներ կար, ուշ միացա։ Կարմիր կուրտկեն է, հեղափոխական ջղային կուրտկեն եմ հագել։ Քչը առաջ, նու, ժամ, ժամուկես երևի առաջ, դե երկու կարոջը կարևոր չէ։ Տիկոնը մի երկու րոպեանոց մտավ, ում ինչ ունիր սելու սեց, սաղիս տեղը Տիկոն սեց։ Ես կիսվա, ասեցի, դե իմ սելուս տեղը շտը Տիկոն սաղ սեց։ Մե կես ժամ առաջ ես իմ 40 րոպե, հետո առաջ։ Նայեմ, контент недоступен։ Տիկոյի էջը բլոկին, ըդոր երեսից ըստ երևույթի։ Ես միշտ փորձել եմ կոռեկտ եղնեմ շատ ռետկի դեպքերում, երբ որ սկսել եմ հայհոյանք տալ։ Հմի պտի տան։ Ու ես չգիտեմ դի գում կհասնի, Նիկոլին կհասնի, Նիկոլապաշտ բոզի վաստակներին կհասնի, անաստված ժողովրդին կհասնի, էն որ սպես եկա խաչերը, սպես բրլյանտներով, ոսկիներով, բան գցած, բան, մենք 301 թվին, բան, ու էդ լոլոն են որ դիքեն գիտես, գիտեք որին են նման, էն որ Նժդեհի նկարը, բան, զարգեն ու մեկ է, հմի սաղ տարել են փիսիկ, փիսիկ է չեն տարել, էն բոզի տղեն որ կսե, ոչ մի մուկ չի պլստա, հմ ինգել եք սաղովի էդ մգի տեղը, չեք պլստա։ Էդ ընդդիմադիր պարոն Ռոբերտ Քոչարյան, պարոն կսեմ է, պարոն Սերժ Սարգսյան, էս ո՞ւր եք, ձեզ էլ է մգ ծրե, հա՞, մի հատ շիզոֆրենիկ բոզի տղա, սիկ սատանա է, էս բոզի տղեն սատանա է, ու ինքը կոնկրետ իրագործել են, ինչ որ իրան վերևից, իրա վերևն է Բաքուն է, գոնե եղնի ասենք թուրք, չէ, Բաքուն է կամ Թուրքիան է, իմ խեռիս չէ ով է, ինչ որ կհրամայեն, էս բոզի տղեն է կեն է։ Ես էն օրը ասեցի, չէ, սա որ ասեն, պտի Հայաստանի կեսին է տնես վերացնես, ինքը դիգե կեն է։ Հեչ մի հատ մել ով չի սե։ Սրպապիղծ բոզի տղա։ Գիշեք որ ասեց, չգիտեմ ինչից առաջ, եթե պետք եղնի, ես բանա, ինչ խսես բոզի տղեն մարդ չի ուզե պատկերացնել, տեսեք, սե Արփինեն թող գացոց, ըսորտից առաջ ես, էս տամ չգիտեմ ինչ, էս սատանա բոզի տղուն պաշտողների սաղին մաման, ով կուզե եղնի, ազգ, բարեկամ, քուր, աղբեր, դուք սաղդ, ըսկան բանից հետո դրե հինգ հոգի եկեղեցական կփագե։ Էս բոզի տղեն էլ ինչ պտի ենե, աղբեր, որ դուք вообще իհարկաք։ Ում կսպասեք։ Հա, դե թող լիդեր եղնի, որ լիդերը մեկ բառ եմ խոսած, դրին տոպկին։ Լիդեր։ Լիդերի մանյակ եք դուք արա։ Ձեր լիդերը Քրիստոսն է, այդպես չէր։ Սաղը քրիստոնյա, մեծ ազգ, չգիտեմ ինչ, ֆլֆեստը։ Արա, էս բոզի տղեն մե օրեմ չկա, է, որ ասենք, թողնի կոնե հանգիստ մնաս։ Կերտա դուսը խայդարակ կենե իրա պայելա ձևով, նեսն է դրե իրա ազգի, իրա ազգը չենք մենք вообще իրա հետ կապ չունենք։ Էս բոզի տղեն մեր ազգի հետ ընդհանրապես կապ չունի։ Հասկացեք։ Սպես որ բանը տապել եք, հիշեցի են բանը կար, է, չգիտեմ որ ազգանունը չեմ հիշեմ, մի հատ գերմանացի պաստեր կար, կարմիր բանակը, ձեր չսիրած կարմիր բանակը ազատեց բանից, կոնցլագերից։ Սել էր, չէ, որ բանը Ադոլֆենկո եկան վլաստի, սկզբից եկան բանի վրա, սկզբից եկան հրեաների ետևից, չէ, սկզբից եկան կոմունիստների ետևից, հետո եկան, մենք ձեն չհանենք, հետո հրեաների ետևից, մենք էլի ձեն չհանենք, հետո եկան ցիգանների եւ այլ եւ այլ դոնց ետևից, էլի ձեն չհանին, հետո եկան մեր ետևից, այսինքն եկեղեցական էդ, հա, հիմա ինքը արդեն եկել է եկեղեցականների ետևից։ Հեչ մեկն է սուրբ չեն, բայց էս բոզի տղու խերին չէ, լավն են, վատն են, ճիշտ են, սխալ են, մեղավոր են, անմեղ են, սուրբ են։ Էս բոզի տղուն կարևորն որ միակ թեորետически մնացած ինստիտուտը Հայաստանի, հայ ազգի, եկեղեցին, տնենք, այսպես հիմնահատակ կուզե քանդե։ Դուք չեք տեսնի, որ էս բոզի տղեն սատանա է։ Ես էլ նորից կսեմ, ինչքան նիկոլապաշտ կա, անկախ է նորից տարիք, այնտեղ էգ, որս, ով կուզե եղնի, ազգ, բարեկամ, ընկեր, զլոյ ջղային մարդ, ինտելեկտուալ մարդ, ով նիկոլապաշտ է, այսօր, այ այսօրվանից արդեն կսեմ ես ասպես ավտորիտետնի։ Սաղդ բոզի տղա եք, սաղդ Նիկոլի պես սատանա պոռնիկներ եք, դուք մարդկության դեմ եք էլե, դուք հայ ազգի դեմ եք էլե, բոզի վաստակներ։ Ես ձեր մաման։ Էս ինչ կենեք, այ ագարկեք դուք։ Էս ինչ կենեք, էս բոզեր, էլ սրբություն չկա, որ կբաց չեղնես բոզի տղեն։ Դուք սաղդ ագարկա եք, ով որ ձեն չի հանե, ով որ վախեցած եք, այդպես վախեցած մնացեք, կուկան ձեր տունն է, մի հատ ձեզի վախեցած են բանից կենեն, աշտեն կենեն։ Դուք ռեստորանի պռոշներդ կլցեք, ծծերդ կմեծցնեք, ոռերդ կմեծցնեք, պատրաստվի, կագարկեք։ Նրա չհասի չխոսա, մարդ չի ուզե իր ազգի թերություններին, բաներին կպնի, բանա, բայց էլ արդեն բանը բանից անցել է, արա, դուք մարդ եք, էս ինչ կենես բոզի տղեն ձեզի հետ։ Էլ ինչ պետք է ենե ձեզի հետ։ Վայ Աստված ջան, դոգը ազատվի, այդ սև ու սպիտակ, այնպես թունդ սև ու սպիտակ բերեմ գլխների դոր ձեր տիրոջ մաման։ Ձեզի չգիտեմ ինչ է պետք է անել, ագարկեք։ Առաջ հերթին էս Նիկոլա Զավրների, Նիկոլա Պաշտերի մասին է խոսքը։ Երկրորդ հերթին, ընոնք ով որ սպես яв стороне են, հարմարվել եք, էլի ագարկեք яв стороне։ Մենք պոլիտիկա չզբաղվել։ Բարև ձեզ բոլորիդ, ես հիմի չեմ կրնա, էլի, կարտամ կներեք, не нервничай, ախպեր ջան, не нервничай, որն է խելրծրին արա հաքսես չխոսած, չխոսած, դե լավ է, այնտեղ Տիկոն, սաղի տեղը գրլեգը, բան Տիկոին դրին բլոկերին, դե կորավ այդ բանը, այդ վիդեոն։ Ես ձեր մաման քուն, հազար ներողություն ախպեր, ես գիտեք որ չեմ սիրում, բայց ասոնք էս աստիճանի բոզի տղա։ Տեսակ այդ բոզի տղու վիճակ արա։ Գնաց է խեղկատակի պես դոր հայացքը, աչքերը շիզոֆրենիկ, հայնիկ, հայն որ հայն ամերիկացոնց դիրեկտորը, մեկը մեկից գիժ բոզի տղեկով։ Էն Ալիևի խնդալը տեսա, կնիկ դաժե սոր նոր վրա կղեժար արդեն։ Ու սոնք սաղովի ղեժանգը մեր ազգի վրա։ Եկեղեցականներ կդատե, բոզի տղեն։ Երեկ են Սամվել Կարապետյանի համար ժողովուրդ էին հավաքվել, բան, ման, չգիտեմ էլ ինչ եղավ։ Ոչ թե այնպես ինձի հետաքրքիր չէ, չեմ հետաքրքրում, չէ, դիպես չէ։ Ճիշտ ասեմ, շատ հետաքրքիր է, չէ։ Դե Սամվել Կարապետյանը состоявшийся մարդ է, իրա հզորությունն ուրիշ է, չէ, ֆինանսական բան, բայց էլի что-то տեր կանգնող չկա։ Երեկ տեսա, ես ռետքի գնայեմ, ես վերջերս պատճառներ կա, բանին, վայ, այն Մոսկվայի Էդգար ջանին։ Այնտեղ պես հարցեր կուտան բան ու ինքը ցույց կտար այդ Սամվել Կարապետյանի համար ժողովուրդ էին հավաքվել։ Այնտեղ մեկը մեջ մտավ, հարցը տվեց, այստեղ են կախեց, չգիտեր ինչ պատասխաներ։ Շատ տեղին հարց տվեց, սա Սամվել Կարապետյանը ախպեր ջան, եկեղեցու կողքը չի կանգնել, բա այո, ուսպես հմի հավաքվել են Սամվել Կարապետյանի հիմար, այո, բա այ ախպեր ջան, այդից քանի վաղ առաջ այն եկեղեցականներին Միքայելին ու Բագրատին, երկու հոգու, լավ, ես Միքայելին իհարկե Բագրատից մեծ ինձ համար տարբերություն է, բայց համենայն դեպս։ Հəbə այդ ժողովուրդն որ այսօր գնացել է Սամվել Կարապետյանի հիմար, այդ օրը ինչի չկար, այդ ժողովուրդն ինչի չէին եկել տոշին, պես եկեղեցականներին կդատեին։ Հարց տվեց, այդ հարցին պատասխան չկրացավ տալ Էդգար ջանը։ Հիմա այդ հարցը ես կուտամ սաղին։ Դուք ում կսպասեք, ժողովուրդ, Հայաստանի բնակիչներ, ցկ, ցկ, ռեստորան, բան, զատո, բան, էս, դուք вообще հասկնաք ինչ կեն էս բոզի տղեն, սաղի մաման լացածնեգը, ազգի մաման լացա, մարդու լեզուն է չի բռնե, բայց ադիկ կեն էս բոզի տղեն։ Վայ, արա էս բոզ, արա հանգիստ կապրեինք, էս ուրդից բերեցիք սոնց մեր վզին փաթիկ, վայ Սերժ տիրոջդ մաման, ինչ ուրան ես, արա, ուրան ես, այ չեմ ուզե քեզի հայոյեմ էլի, չնայած հասնիկը քեզի, բայց տեսենք Ուր անես։ Դե դուք էլ եք խելոք, ձե աշկիս։ Կարող ես ձեզ էլ է ճդծրե։ Էդ ինչ տագեր էդ քակեր կար էս բոզի տղին։ Ես գիտեմ, սրտակի քակերն է քու մոտը, Սերժ, Ռոբերտ Քոչարյան։ Ակայծը սրճ ձեռը բաներ կա, կամպրամածպես խելոք, տապել եք, ձեն չեք անը։ Հա՞։ Սիկ սաղը նոր պատճառն է, որ սովետ քանդելուց սաղդ հրճվեիք կուրխնակ։ Սովետ քանդիկ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, սպես բերեցիք, արդեն Հայաստանի էլ արդեն բան չի մնացել քանդելու։ Ձեր տիրոջ մամանք ունեմ, այ բոզի տղեկ, ինչ է ձեր ուզածը, արա։ Հայաստանի վերջը կուզեն։ Հա, ես հարցնեմ, ես պատասխանեմ, արդեն իմ մոտ էլ է շիզոֆրենիա սկսվել։ Դուք ջոգ եք, ինչ կենեն, արա։ Հեչ չզարմանա, կոստից մի ամիս, մի երկու ամիս, դու արդեն 50 հոգի սկսեն բանը բռնեն։ Այնպես են, ով կուրխնա, են ուրխցողները, вообще ով որ կուրխնա, այդ մեկին բռնել են, դիք արդեն բոզի տղա է։ Ինչ կրնա մարդ ուրխնա, որ մեկին տարե բռնել են, կալանավորել է, ուրախություն ապրի։ Тем более եկեղեցական։ Ինչ աստիճանի սրբապիղծ բոզի տղա պիտի եղնի մարդ, որ ուրխնա, որ մարդուն բռնել են, կալանավորել, հələ չգիտե ինչ է, ճիշտ է, սխալ է, մեղավոր է, անմեղ է, ինքը դորով արդեն ուրախություն կապրի։ Հələ մի հատ մե հրճվի, որ դիք եկեղեցական է։ Ես դեր սատանա մաման քուն եմ։ Դուք բոզի տղեկ եք։ Սատանեն գիտեք, պոզով պոչով պիտի եղնի։ Դիա, դիա։ Ես չգիտեմ։ Հիմի կհասկնաք ինչի ես սկսեմ, ես ինչի եմ դոգի կողքը, դոգի կողմը, որովհետև գիտեմ, որ մի հոգի մի որ սոնց ինչ որ կատ պես սկսե։ Ու ես մենակ սպասեմ կը դոգը ազատվի։ Ձեր տիրոջ մամանք, հələ սոնց վիճակին աշերը։ Ցերեկ էս ազիզորով, այսօր կարոչե, էլի քտե բերեց բոզի տղեն, արա։ Ես է անդերը հա մարիգը, էդից լուսնե մարել է։ Էս ինչ եղավ, սոր ինչ, էս ինչ սխմրդի ինձ նեն դուս, արա, լավ է։ Բա, էս ինչ սխմի։ Ահա, հա։ Լուսի մոտ կամ։ Չգիտեմ, ժողովուրդ։ Մեր վիճակը իրոք շատ ծանր է։ Եթե լավ չեք հասկացել ինչ է եղել, ուրեմն դեբիլ եք։ Չնեղենաք։ Մենակ դեբիլը կրնա չհասկնա, այս բոզի տղեն ինչ կենե։ Թու, այ քեզի քակն ընկնել։ Սախշի ախպեր, ես էս երազից երբ պիտի զարթնիմ։ Կարող է մեռնելուց հետո զարթնիմ, ես չգիտեմ արդեն, այ մեռ։ Արա մինչև 20 թիվը հանգիստ կապրեի, արա։ Ընդդիմադիր ուժեր, չգիտեմ ինչ ուժեր, ուր անեն։ Ես չգիտեմ էլ ով են, էդ որ ձերբակալել են, քանի հոգի են ձերբակալել, իրոք չգիտեմ, բայց ձերբակալել են։ Ու հələ մարդիկ կան, կուրխենան, արա։ Ես ձեր մաման։ Բու։ Ժողովուրդ, մեղավորը դուք եք։ Այ հիմա արդեն արխային կսեմ ժողովուրդ, բան, այդ բառերը, որովհետև ժողովուրդ եք, էլի, բնակչություն, Հայաստանի բնակչություն։ Դուք այսօր հələ տակ եք, չեք զգա։ Էս բոզի տղեն հələ Հայաստանի կեսն է վարի կուտա կջարդե, պետք եղավ։ Դո չգիտեմ, մինչև ընտրություն հասնենք Հայաստանի, Հայաստան вообще նորմալ մարդ կմենա դուսը, որ էս տա անդրե։ Ներմուծած իշքան բոզի տղեկից է կան իր ազգի ներկայացուցիչներ, թուրք, մուրք, բան, դեղ պակիստանցի, մագեսի, մումս ես կբերեն, որ բան են է։ Հայաստանի հերը անիծեգը, սիկ մինչև 26 թվի ընտրությունները պիտի արդեն Հայաստանը վերածրած եղնի, դե ֆակտո, դե յուրեք եղնի, սեն քարտեզ է, վերեն է կրած է Հայաստան դե մի։ Այդիկ կկատարվի։ Այնտեղ է մեկը կար շուտվանից իմ այդ ֆեյսբուքյան ընկեր էր, չեմ է հիշել, բլոկերի, բլոկ չէր, այնտեղ քանի վաղ առաջ գրել էր բանը, աթեիստներն ու պիդարաստներն ինձ համար նույն գյոտերն են։ Կներեք, այսպես խոսամ պտի։ Թե դիկ ինչ գրելու բան է, հիմի չեմ է իշե դի գովեր, հիմի էտե չեմ բլոկի, հիմի դոր հարցնեմ գ։ Հիմի դու ինչ կենես որ բանը, էս ոչ աթեիստը սպես կվերաբերվի եկեղեցուն, սկան մարդ է բռնելը ծենես եկեղեցական։ Աթեիստը կամ ագնոստիկը կրնա պես ռելիգիոզնի չեղնի, բայց դիկ մարդ էղնելու հետ, ընդհանրապես մարդ էղնելու հետ, հա, կապ չունի։ Դու բանը ռելիգիոզնի ես, չոկած կես տաս աղոթես կը, թե չէ, պիտի մարդ էղնիս։ Չգիտեմ, ժողովուրդ, սիկ արդեն Միքայելի պես տղուն տոպկեց, դե հիմի արդեն կարելի է մնացածին էլ իսպես հերթով վեր տալ։ Իսկ շատ ջղայնացած եմ, օրինակ, այդ Գարեգին Բ, դե տագ են կան քակկա որ տապել է, չի խոսա։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, թե դիք սենք բանը պոլիտիկիսկի ձեծելներ չեն դե, մի եկեղեցական է, մի ինչ են, թող դադեն էլի, հա։ Պես։ Դուք է պրեզիդենտներ եք եղել։ Ու այս շիզոֆրենիկ սատանա պոզի տղեն ինչ ուզենա կենը եկեղեցականների որ լծեկը բերդ։ Դուք բան չունիք սելու, թե մենակ պարլամենտում իրար պես վայ լկտի բան, պոզը դուի էս բան պես քածավարից պես իրար ճանգրտեք։ Ադիգ է ձեր պոլիտիկիսկի բանը, պայքարը։ Ձեզնից էլ արդեն մարդ կկանի։ Ասենք ասոբը սեր չեմ է, հարգանք չեմ էլ ունեցել հեչ մի անգամ, բայց արդեն դառնա կզզվելի։ Պտի տիկոն ընդից խերե, ես տեղից պտի բան անեմ, զայրանամ, հա։ Դուք հեչ մեկը բան չունիք սելու, վախենաք, կտպես։ Լծել եք տգներ էս պոզի տղուց։ Ֆուֆ, չեսեի չէր եղնի։ Նամանավանդ որ տիկոյի գրլոցը բլոկել են։ В общем, թող էս ազգը մտածե ինչ պտի գա գլխներուն։ Թե դուք հələ գիտեք, պտի պես ցկցկակ, վերջի օրերը կաբրիկ, պես պիր во время чумы կաբրիկ դուք արա։ Վարի է տվես պոզի տղեն սա։ Իրանեղ օգտագործած ծակ գանդոնի պես դոր պես է չեն վերաբերվել, նայես կը դոր ես մարդ չի ուզել նայ այն Ռոբերտից ես ինչ ձևի բան, բայց թե Նիկոլ կեշտար ոն բան ման խոսարգեն հերու տղեն հələ հերսաղեր հələ այսպես հավաքված բան, էս ադրբեջանցիք չեք ճոգե ինչ խեն բացվի, արդեն վերեկս պես կղեժանել, արդեն մենք вообще բերովի ենք ժո, մենք էս չենք ունեցել, ինչ է, լիզուները բացվել է։ Այսօր է մի հատ եմ հարազատ մարդու հետ կխոսամ, Բաքվից իրան մոտիկ մարդ կսե զանգես էլ է կսե, ավելի ճիշտ ոչ թե Բաքվից, կարոջ է Բաքվից սել են որ տեսնի ստեղ ինչ երանության մեջ է։ Սաղ Ադրբեջանը քեֆ ուրախություն է, կսե, էս ինչ կեն է մեր Նիկոլը։ Բաքվում կուրխնան։ Բայց թե Հայաստանը գնայես, այնտեղ է սաղ կուրխնան։ Պրոստը նոնք դոր վրա չեն ուրխնա, իրանք իրանց կայֆերի վրա կուրխնան։ Ուրխեցեք, ախպեր, սպասեք, ձեր հետևից է կուկան։ Չգիտեմ ինչ պիտի եղնի մինչև ընտրությունները։ Բան կթողնես, ամեն օր բան եմ կենես, արդեն ամեն օր, ինչքան է մնացել, մոտավորապես 250, 270 օր, հիմա 270 օր ինքը պիտի մեզի ներվայնացնի, ու ներվայնացնել էլ խռեի սնի, քանդելով պիտի էշտա էս պոզի տեղը։ Չգիտեմ, տակ ինչ կմնա։ Ուֆ։ Չգիտեմ, էլ բան կուզեի սեի, չէի ուզեի սեի։ Ճնշում սե լավ էս պոզի տղեն։ Չի թողնել հանգիստ մարդ ապրի։ Ավել պակաս հայհոյանքներից մարդ կներեք։ Առանց քիֆու չի եղնես պոզի տղու հետ խոսալ արա։ Հաքսեմ ինձի հանգիստ պահեն բան, վերջը ով սես կմտնի, ով սես սելով, բայց մարդիկ կմտնին էջս բան, նայեն կսեն, այ մարդ էս, էս ինչի քիֆուր միֆուր։ Հիշեցեն առավոտվա խելագար ագարկին, դոգի վերաբերյալ էսի ինչ էր գրել։ Չգիտեմ, մեր ազգի հարցը իր իսկականից շատ ոռի է։ Իրոք շատ ոռի է, այսպես տրեզվի գնայես, ազգ չի մնացել։ Մարդու լացը կու գա։ Բարի գիշեր։